Պետք է հստակ դիրքորոշում, որպեսզի քվե տվողը հասկանա, ինչի համար է քվե տվել ձեզ։ Բայց քարոզարշավը լրիվ այլ ուղղությամբ էր գնում, այսինքն ըստ էության ասվում էր, որ պետք է նախկին վարքերից մաքրվի, այնտեղ Մարտուն Գրիգորյանը Վարդան Ղուկասյանի դեմ էր քարոզարշավ անում մի շրջան, դրանից հետո այդ քվեն նույն ընտրողի տալ Վարդան Ղուկասյանին, այստեղ հակասություն չէ։ Ի վերջո նպատակը մեկն է եղել ամբողջ ընդդիմադիր դաշտի։ Առաջին օրվանից բոլորը չենք միանալու քաղաքացիական պայմանագրին։ Հիմա դա թողնենք, այդ գլխավոր հարցը թողնենք, անցնենք մնացած հարցերին, պետք է հարգել գյումրեցու քվեն։ Հաշվի առնելով իշխանության կողմից հնչող հայտարարությունները, պարզ է դառնում, որ օրերի հարց է Վարդան Ղուկասյանի ազատության մեջ մնալը։ Այդ դեպքում ընդդիմությունը ունի այսպես պլան B, ինչ են անելու։ Ես նորից եմ ասում, քաղաքացիական պայմանագիրը անկանխատեսելի է, իշխող վարչախումբը անկանխատեսելի է, մինչև չտեսնեմ գործողություն, չեմ կարող հետագա քայլի մասով ինչ որ հայտարարություն անեմ։ Չէ, դուք կարծում եք, օրինակ, Սարիկ Մինասյանը հենց այնպես ավագանու մանդատը կպահեր։ Չեմ ուզում ենթադրել։ Ես գետնի վրա ապրող մարդ եմ, ես ռեալ մարդ եմ եւ տեսնելուց հետո նոր կարող եմ արձագանքել որևիցե քայլի, որևիցե ասածի։ Իսկ Մարտուն Գրիգորյանի հայտարարությունից հետո վարչապետի խոսնակ, վարչապետի խոսնակ Մարտուն Գրիգորյանն ասաց, որ դուք շտապել եք, դուք Ռուբեն Մխիթարյանը եւ այդպիսով իրեն նաեւ անհարմար վիճակում եք դրել։ Դուք այս մասով ինչ կարող եք ասել, ինչու դեռ լույսը չբացված հայտարարեցիք Վարդան Ղուկասյանին աջակցելու մասին։ Նայեք, շատ համառն եք։ Ասեք, ասեք։ Կին լրագրողին չտվեցիք այդ առավելությունը։ Եթե կարող եք հարցին բովանդակային պատասխանեք։ Ասեմ, ես նոր պատասխանել եմ, դուք ներկա չէիք։ Մարտուն Գրիգորյանի հայտարարությունը դա իմ հանդեպ ոչ մի վատ բան չէր նշանակում։ Շտապողականություն չենք ունեցել, բացարձակ, որովհետև խոսքի տեր կանգնելը 1 ժամ առաջ թե 10 օր հետո կապ չունի։ Եվ մեր նպատակը եղել է քաղաքացիական պայմանագրին իշխանազրկելը։ Եվ առաջի օրվանից հայտարարել ենք, որ ընդդիմադիր քաղաքում յուրաքանչյուր ընդդիմադիր յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի առավելագույն ձայներ ստացածի օգտին քվեարկելը մեր համար պատվի հարց է, որպեսզի չթողենք քաղաքացիական պայմանագիրը ցույց տա, որ ինքը առավելություններ ունի նաև Գյումրի քաղաքում։ Քաղաքում բեսպրիդելի գնով եք ԱԿՊ-ին զրկել։ Բեսպրիդելի ես չեմ հասկանում ձեր ասած։ Դուք չեք հիշում Վարդան Ղուկասյանի իշխանության տարիները, Գյումրիում չեք ապրել։ Տեսեք, երբ որ դուք խոսում եք այդ բեսպրիդելից, ուրեմն պետք է ամեն ինչից խոսենք, վիժեցնենք համախմբում ընդդիմադիր դաշտի եւ քաղաքացիական պայմանագիրը ծափ տալով, դեմքի հրճվանքով ցույց տա, որ այդքան երկրին վնաս հասցնելուց հետո ինքը նորից ունի լեգիտիմություն։ Որպեսզի դրան չհասնենք, չպետք է ավելորդ բառեր բառակապակցությունով օգտագործենք եւ փորձենք համախմբման միջոցով չթողել ոչ բեսպրիդել քաղաքում, ոչ չարաշահումներ, մեն-մենակ լծվենք քաղաքի զարգացման ծրագրերին։ Վարչապետի խոսնակ Նազելի Բաղդասարյանը գրառում էր արել, որ գյումրեցու եւ Գյումրի համար ամբողջ պատասխանատվությունը հիմա դուք եք կրում ու հանկարծ գյումրեցու գլխից մի մաս չպակասի, կիսում եք այդ պատասխանատվությունը, թե չէ, ու ինչ չափով եք արդեն պատասխանատու լինելու որոշումների համար։ Որևիցե մեկի ասածով չէ, որ մենք կիսելու ենք պատասխանատվություն կամ ոչ։ Ես նորից ասեմ, հայտարարություն եմ արել, մամլո ասուլիս եմ հրավիրել եւ ասել եմ, որ մենք պատասխանատու ենք բացառապես մեր քայլերի համար, բայց գյումրեցու տված քվեին տեր կանգնելով նաև պատասխանատվություն պետք է ստանձնի յուրաքանչյուր ուժ, կապ չունի անցած թե չանցած, կապ չունի ինքը արվեստագետ է, ինքը գործարար է, պետք է պատասխանատվություն կրի քաղաքի յուրաքանչյուր անկյունի համար։ Եթե այդպեսի մոտեցումով մենք չմոտենանք հարցին, ուրեմն մեր Գյումրին ոչ կկառուցվի, ոչ կունենանք զարգացած Գյումրի, ոչ էլ կունենանք լավ հարաբերություններ։ Շնորհակալություն բոլորիդ։ Դուք ասացիք, որ Ժորժ ջան, մի վայրկյան, նպատակներ ԿՊ-ն, որպեսզի Գյումրին ԿՊ-ական քաղաքապետ չունենա, բայց խնդրում եմ դեմքով դեպի տեսախցիկները, որ կարողանա ֆիքսել։ Ընդդիմադիր դաշտում էլ ասում են, եթե օրինակ այդ հաղթանակը չպիտի տեղափոխվի համապետական բնույթ, ինչ տարբերություն, հիմա օրինակ Սարիկ Մինասյանն էր, թե Վարդան Ղուկասյանը, ավելի լավ կկառավարեր Սարիկ Մինասյանը։ Ո՞վ է ասում։ Ընդդիմադիր դաշտում գտնվող խոսակցություններն եմ ես ձեզ ասում։ Ասում են, եթե պիտի փողոց դուրս չգան։ Ենթադրություն ենք անում, Սարիկ Մինասյանն ավելի լավ է կառավարելու, քան մյուսը, հա։ Չէ, ասում են, եթե այս ամեն դուք ասում եք Գյումրին ՔՊԱ-ական քաղաքապետ չունենա, լավ, չունեցավ։ Չեմ ուզում տրվել բամբասանքներ, բայց ժամանակ չկա էլ, արդեն ստորագրենք գնանք։ Թողեք ներս մտնի, հա։ Ներսը սպասում են, թողեք ներս մտնի։ Չէ, ընտրովի եք ասում, Լավ, ինչ որ է, պարոն Սիմոնյան, այսինքն դուք պատասխանատու եք միայն ձեր քայլի համար, որ քվեարկում եք Նաև Գյումրիի համար, բայց չեք կիսում իր նաև Գյումրիի համար դուք կարող եք պատասխան տալ իմ փոխարեն, բայց դուք կարող եք պատասխան տալ երկրի համար։ Դե եթե ես Ձեր մասով, ձեր չափով։ Երաշխավորեմ, բնականաբար Երաշխավորել ինչ եք, երաշխավորել Հիմա որ քվեարկում եք, երաշխավորում եք։ Տեսեք, նորից եմ ասում, եթե մտանք այդ դաշտ, համախմբումը վիժեցնելու ենք, քաղաքացիական պայմանագիրը վերընտրվելու է, եւ իմ եւ ձեր նման մարդկանց, հայրենասեր մարդկանց վրա ծիծաղելու է։ Թույլ տանք թե թույլ չտանք։ Հարց ուղղում եմ ձեզ, հարց ուղղում եմ ձեզ, թույլ տանք թե թույլ չտանք։ Ես պատասխանեցի ձեզ արդեն։ 17000 գյումրեցու քվեի հետ հաշվի չնստեցիք, 17000-ից ավելի մարդ։ Ես վստահ չեմ, որ 17000-ից ավելի մարդ բնական ճանապարհով ընտրել է, քանզի քաղաքում լուրեր են տարածվել, որ եղել են կրկնաքվեարկություններ, եղել են լցոնումներ, եղել են, ես չգիտեմ, առանց ներողություն, դե ներողություն, ես ասում եմ լուրերի, ըստ լուրերի, քաղաքացիների տված լուրերի, ինչպես որ միշտ դուք եք մեջ բերում, քաղաքացիներն ասում են, նաև մեր մարդկանց են քաղաքացիները ասել, որ մեր բնակարանի վրա 4 հոգի մարդ է եղել գրանցված ավել, բայց մենք չենք ճանաչել, կամ հարևանը, քանի որ նորից եմ ասում, քաղաքացիներից եկել է այդ մեսիջը, ուրեմն մենք կարող ենք նաև կասկած ունենալ։ Երեխեք, բայց Չէ, ուզում եմ։ Եթե բոլորը իրենց խոսիկները կանեն, ուրեմն ընդդիմությունը ՔՊ-ն չի եկել կարծես թե բոյկոտ են, հա։ Իրենց խնդիրն է, իրենց խնդիրն է։ Մի րոպե, մի րոպե։ Մենք չենք ասենք, մենք էլ ենք անցնում, էլի։ Ելեք անցնում։